վեցադաբարացում ու ես դեռ գրանցել եմ, գրանցեցի, նոր գրանցեցի, որսի պրոբլեմնի առաջ չկանգնի։ Դերիք մեր 15 օր աշխատցրինք, ասեցին ու չէ, 1000 օրենք էր է, 1000 տրագիր էլ է, 5 միլիոն տրան, միադիս մինչև 20 աբարակ։ Ասի լավ, համայզան եմ ես, տարածքի մեջ թե գուզել է, գիտեմ, ոտպես օրենք չկա, ոսկի ես իրանցիլ համայզան եմ, իրանք սին ունը քաղաքից 16 կիլոմետր ենքով։ Մեր մոտ է Գյումրի է, 16 կիլոմետր ենքով, Գյումրի մեմ չոր։ Մեկ բան եմ էլի, խոսքը մինչև այդ զվեկուցը ընդունելը, մինչև այդ որոշումը ընդունելը, հնարավոր չէ թողակ աշխարհից մինչև այդ որոշումը ընդունելը։ Գոլի թողակ, խնդրենք է, բարգային տեղապահ չթողանեն, հա, գոլի մենք ասում աշխատի քարը։ Իսկ մի բան էլի, ասենք այդ օրենք հետ է 18 թող աշխարհի գենդորը, շատ բաների վրա աշխիք է գենդորը վրա այդ 2008 թվականից հետո եղել է բարձրանումը, ասենք աշխատել ենք, չէ՞, որոշ մարդիկ ասենք լիքի շատ, որոշ մարդիկ քիչ, բայց աշխատել ենք։ Այդ դեպքում ասենք այդ օրենքը 2008 թվականից կա բարձրանումը։ Ո՞նց է ղավ ասենք, հենց միանգամից մայիսի 22-ին ասենք որոշումը կայացվեց 23-ից կա։ Գոնե ասենք մեզի ժամանակ տրվեր, ասենք որ մենք էլ իմանանք ինչա լինելու։ Մարդիկ կան նորը գնել են ասենք ապարատներ, ուստի չեն էլ կարացել դնեն աշխատացնել։ $5000, $8000 ասենք, հա, վարկ են վերցրել, պարտք են վերցրել, դրել են այդ ապարատները գնել են ու հաջորդ օրվանից արգելվել է, որ իրա գործունեությունը ցավել են։ Այդ մարդիկ ո՞նց անեն։ Այսինքն խնդիրներ կա, էլի միանգամից ասենք մի օրում որոշում կայացնել, հաջորդ օրը արգելել, ինձ թվում է մի քիչ խելամիտ չի, էլի մարդիկ գործունեություն են ցավել։ Եթե 2008 թվականից կար, այսինքն մարդիկ իմանային չեն կարալու աշխատեն, չեն առնի, անում են, չէ՞, մարդիկ անում են, չէ՞, գործողություն ակտակար, ուրեմն ինչ որ իրական ակտի հիման վրա է, այդ իրավական ակտի պարզաբանում տալու իրավասությունը կիրառող մարմնի ֆունկցիաներ։ Դրա դեպքում ֆինանսների նախարարության, բոլոր դեպքում ֆինանսների նախարարության դից հստակ գրավոր պատասխան, հա, պարտավորի դեպքում։ Բանավոր պատասխան։ Բանավոր փոփոխություն չկա։ Մենակ մնացել են սպորագրի նոր պատասխանը։ Որի արդյունքում սա փափուկ է կարող։ Մենակ փափուկ խաղացնում են։ Մենք նախագահական։ Հա, հաստատ։ Այդ ընդ մեր դինումն է դա։ Ես ոտով եմ եկել։ Մենք քանելով։ Մենք եկել ենք հաստատ։ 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 Հա